ձեկուցվող հարցերը, հարգելի գործընկերներ, առաջին հարցով ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության կառավարության 2021-26 թվականների գործունեության ծրագիրը։ Գիդակ համաձայն 115-րդ հոդվաጺ, 151-րդ հոդվաጺ համաձայն կառավարությունից ձևավորումից հետո 20-օրյա ժամկետում պետք է ազգային ժողովման ազգային ժողովի հաստատմանը ներկայացնի կառավարության գործունեության ծրագիրը եւ ահա հիմա մենք կառավարության նիստում պետք է ընթունենք ծրագիրը, որից հետո միշտ պատվասկզբին տեղի կունենա քննարկում ազգային ժողովով Երկյոքի ազգային ժողովում համոզված եմ շատ ողարամասն եւ ողարակրկիտ քննարկում կունենանք։ Ես այսօր համառոտ կներկայացնեմ։ Ծրագիրը նախ ուզում եմ ասել, որ ծրագիրը բաղկացած է վեց բաժիններից։ Այդ բաժիններն են անվտանգություն եւ արտաքին քաղաքականություն, երկրորդ բաժինը տնտեսություն, երրորդ բաժինը յենթակառուցվածքների զարգացում, չորրորդ բաժինը մարտկային կապիտալիզացի արգացում, 5-րդ բաժինը՝ իրավունք եւ արդարադատություն եւ 6-րդ բաժանումը՝ ինստիտուցիոնալ զարգացում։ Մեր հիմնական քաղաքական ուղերձը, որը ներառում է այս ծրագիրը, կարծում եմ անդրկված է ծրագրի նախաբանի մեջ եւ ես ուզում եմ նախաբանի տեքստը մեջբերել եւ այսպես Հայաստանի Հանրապետության Կառավարության ծրագիրը հիմնված է 2021 թվականի հունիսի 20-ի խորհրդանական արտահերտընտրություններում Ղազախցական պայմանագիր կուսակցության նախաձեռական ծրագիրի, Կարուզ Արշավի ընդդացքում Հայաստանի հարաբերական քաղաքացիների առաջ ստանդարտ պարտավորությունների նրանց տված նախաձեռական խոստումների Հայաստանի վերապոխվան միջև 2050 թվականի ռազմավարության վրա։ 2021 թվականի արտահերտ ընտրությունները իցույց դրեցին ժողովրդավարական ղործընտհացների անշրջելիությունը Հայաստանի հանրապետությունում։ Նրանք արդեն երկրորդ անընդմեջ համապետական ընտրություններն էին, որը միջազգային հանրության կողմից արժանացան բարձր գնահատականի։ Աստ միջազգային դիտորդական առաքելությունների խորհրդանական արտահերտություններ에 եղել են մրցակցային հիմնական իրավունքներն ու ազատությունները հարգվել են ընտրությունները եղել են ազատ քարոզարշավի իրականացման հնարավորությունները հավասար ապահովվել է լուսաբանման հավասարության սկզբունքը ընտրությունները համապատասխանել են ժողովրդավարության սկզբունքներին 2021, -2021 թվականի հունիսի 20-ի խորհրդանական արտահերտությունները բացառիկ նշանակություն ունեցան նաև հանրային համերաշխության վերականգնման համար։ Դրեվës 2020 թվականի նոեմբերին սկիզբ բառած հանրային եւ քաղաքական հուզումների մտնոլորտը ընտրությունների արդյունքներով հաղթարավեց։ Այսուանդերց հայաստանի հանրապետությանը սparնացող բազմաթիվ արտաքին եւ ներքին մարտահարավերներ մնում են չհաղթարված։ 2020 թվականի 44-օրյա պատերազմի ցաներ հետևանքները էական փոխել են Հայաստանի արտաքին միջավայրը, ոչ միայն սրելով նախկինում գոյություն ունեցած մի շարք մարտահրավերներ, այլև առաջ բերելով նորերը։ Հայաստանի արտաքին անվտանգության, ինքնիշխանության, տարածքային ամբողջականության պաշտպանությունը, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի արդարացի լուծումը, Հայաստանի շուրջ տարածաշրջանային և միջազգային բարենպաստ մթնոլորտ ստեղծելը շարունակում են մնալ առաջնային։ Այս խնդրի լուսման համար ժողովրդի վստահության քվեեց ստացած կառավարությունը մտադիր է լրջագույն միջոցներ ձեռնարկել հարայն եւ ազգային լավագույն ներուժը համախմբելու ուղղությամբ։ Օրենքի եւ իրավunքի փոխադարձ հարգանքի, ապելության ու արժանապատվությունը նվաստացնող խոսքի բացառման վրա հիմնված ազգային միասնության հաստատումը կառավարության առաջնահերթ խնդիրներից է։ Միաժամանակ ժողովրդավարության թյուրընկալումը որպես պարարթող ամենաթողության եւ անպատժելիության համար լրջագույն սпарնալիքներ է ստեղծում իրավակարգի հանային անվտանգության, օրենքի եւ իրավունքի ղերակայության համար։ Ղազախական պայմանագիր կուսակցությունը, նրա ձևավորած կառավարությունը Հայաստանում օրենքի եւ իրավունքի դիկտատուրա է հաստատելու մանդատը ստացել ժողովրդից եւ անշեղորեն կյանքի կոչելու այդ մանդատը Հայաստանի եւ տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելը ayn o amen այնիվ արտահերտ ընտրությունների արդյունքներով ժողովրդի առաջ կառավարության ստանձնած մեծագույն առաքելությունն է Կառավարությունը դիտակցում է, որ այս խնդրի լուծումը միայն Հայաստանի Հանրապետությանից չի գախված, այլև տարածաշրջանի մյուս երկրների կեցվածքից եւ ցանկությունից։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ստանձնում է տարածաշրջանի համար խաղաղ զարգացման, դարը շրջան բացելու, իր բաժին անելիքը եւ պատասխանատվությունը։ Ասա է մեր հիմնական քաղաքական ուղերձը,